Մեկ Ալիևն է բողոքում մեր այժմյան զինվելուց, մեկ Քոչարյանը, եւ սա հեչ պատահական չէ, որովհետեւ շատ տարբեր ասպեկտներով հայանպաստ հատկապես դրվագներով նրանց խոսքը չգիտես ինչու միանման է լինում, եւ զենքի հետ կապված եւս Ալիևն էլ է բողոքում, որ Հայաստանը զինվում է որակյալ զինտեսակով, եւ Քոչարյանն էլ է բողոքում դրանից, գովելով ռուսական զենքը, ինչը օրինակ Ալիևը չի անում, տարօրինակաբար, բայց բոլորս գիտենք ռուսական զենքի առհասարակ սպառազինության ձեռքբերման պատմության եւ դրա չստացման պատմության մասին։ Ինչ վերաբերում է զինտեսակներին եւ զինտեխնիկային, կարևոր է նշել, որ Հայաստանը զինվում է միայն ինքնապաշտպանական նպատակով, դա չունենալով նպատակ օգտագործել իբրև հարձակվելու միջոց, եւ սա կարևոր է ֆիքսել ամեն անգամ այս թեմայից խոսելիս ժամանակ։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։